Դերասանուհի Տաթևիկ Ադումյանը մեկնել է երկրից մայրիկին հանդիպելու նպատակով։ Նա օդանավակայանից սթորի հրապարակել իր էջում։ Սկզբում խոսելով սուրճի փոքր բաժակի մասին, այնուհետև ստանալով մեծ բաժակը, Տաթևիկը ասել էր, որ աշխարհի ամենավատ բանը եղավ։ Հավելենք, որ Տաթևիկն այն հայտնիներից է, ով մշտապես քննարկման և ուշադրության կենտրոնում է։ Հիշեցնենք, որ վերջերս դերասանուհին նշում է իր ծննդյան 30-ամյակը։ Դերասանուհու ամուսինն անակնկալ էր առել Տաթևիկին նրան մեքենա նվիրելով։ Դերասանուհին անակնկալ եկավ և հուզվեց ամուսնու առարկից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։